Անու անդամ աշակերտներից ձևավորել այդ մասին ինֆորմացիա հավաքագրող խումբ։ Մեծ ծավալի ինֆորմացիան կարող է օգտակար լինել բարեկարգման աշխատանքների հետ կախված որոշումներ կայացնելիս։ Վստահ եմ, որ մեզանից շատերը կհայտնեն իրենց պատրաստակամությունը ընդգրկվելու այդ խմբում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես կխնդրեմ պարոն Արյանը ներկայացնի ներկայիս իրավիճակը եւ եթե հարցեր կառաջանան, մինչեւ 5 հոգի կարող են հարցեր տալ թե զեկուցողին եւ թե պարոն Արյանին։ Շնորհակալ եմ, պարոն փոխքաղաքապետ։ Հայկ ջան, ամեն հորդառատ անձրևից հետո պիտի խնդրեմ հաջորդ ավագանու նիստում գաս։ Երանի ամեն մեկը քո նման այսպիսի գեղեցիկ գեղարվեստ եւ շատ լավ կարճ պատմվածքի ժանրի մեջ ունենար այդ ողջամտությունն ու մեծահոգությունը։ Ակնհայտ զգացի, լավ էլ գրելու ձիրք ունես, չմոռանաս, չթողնես գրիչդ եւ սա կդարձնես որևէ տպագիր մամուլում իսկապես լավ ժանրի կարճ պատմվածքի օրինակ կտպես։ Ինչ մնում է հարցի հիմնական բովանդակային կողմին, այո, իրավացի ես, Հայկ ջան, մայրաքաղաքի հեղահատար համակարգը ունի խնդիրներ։ Խոսքը վերաբերում է մակերևութային ջրերին։ Մենք ունենք հիմա մոտ 170 կիլոմետր ցանց,